Սիրելի հետևորդներ, սկսում ենք նոր վլոգի սկիզբը։ Լիլիթը բարևում է։ Այդ սերմերի մոտ մի դիր, Լիլիթ։ Սերմերի մոտ մի դիր, մե կահույքներ չվնասես։ Լիլիթը տվառոկ է։ Թող ես կբացեմ։ Ճիշտ ենք փակել։ Ահա, քանի սլոյով են փակել։ Մի քանի սլոյով։ Ահա։ Безопасность են Да, մտածում։ Բացվեց։ Հացով կեր։ Տեսնեմ համով է։ Հացով կեր։ Հոտ եկավ։ Կաթնաշոռը մեծ քանակությամբ իր մեջ կալցի է պարունակում։ Կաթից են պատրաստում։ Կաթը կտրվում է, լինում է կաթնաշոռ։ Ուրեմն, սիրելի հետևորդներս, երեկվա այնքան շատ գործեր կա անելու, այնքան շատ գործեր, երեկ Լիլիթս ա օգնել ինձ, խոհանոցը հավքեց, մաքրեց, լվաց, ավլեց, մի խոսքով շատ օգնեց ինձ։ Մերին ճանապարհեցինք ու այստեղ տեսեք, ես մի քանի գործեր եմ անում։ Դեռ երեկվա բերած Շուշանը չեմ լվացել, սիրելի հետևորդներս, որովհետև այսօր նորից թռել եմ դաշտ, ավելուկի։ Ու այստեղ մի քիչ Շուշանը արդեն լցրել եմ, ինքը փափկել է, պետք է հատ-հատ լվանամ, այս ցողունի այս մասերը նորից կտրեմ, մաքրեմ, տերևներից կտրեմ, մի խոսքով շատ-շատ աշխատանքներ, սիրելիներս։ Այսօր էլ դաշտից բարիքներ եմ բերել, նորից դույլ սունկ եմ բերել։ Սա կարելի է ասել, որ սնկի սեզոնը փակվեց։ Իհարկե, այս կապույտ սնկի սեզոնը փակվեց։ Սա էլ աղվեսադունչն է, սիրելի հետևորդներ։ Երեկ մի քանի տեսակի սունկիկներ եմ բերել, երեկ մի քանի տեսակի։ Սա էլ պիտի լվանամ, դնեմ սառցախցիկ էլի, դեռ երեկվա սնկերն էլ չեմ լվացել, սառնարանում է։ Ու գնում եմ ցուցադրեմ, թե ինչ եմ բերել այսօր։ Ինչքան ավելուկ ենք բերել։ Օգնողս էլ կանգնել է, որ այս ավելուկները տիրապտենք։ Ուրեմն, սիրելի հետևորդներս, այսքան ավելուկ եմ քաղել, այն որ քաղում էի ու ասում էի довольно, хватит, պիտի տիրապտենք սրան։ Ու բերում ենք ավելուկը ու այսպես պետք է փռենք, որովհետև ինքը, եթե թողենք մեշոկի մեջ, գրմխելու է, տաքանա ու դեղնի։ Հիմա փռել ենք ու մի քիչ թառամել է, սիրելի հետևորդներս։ Մի րոպե, լույսը վառեցի, որ ավելի պարզ լինի, ինքը մի քիչ թառամել է, սիրելի հետևորդներս, ահա, տեսեք, ինչքան շատ եմ բերել։ Եվ իրա պարտադիր պետք է թառամի, որ կարողանաս հուսել, թե չէ կպոկվի, մանավանդ որ սա էլ այսպես կոթերով է, սրանք պետք է առանձնացնենք իրարից, պոկենք, սիրուն դասավորենք։ Ահա, այսենց իմ օգնականը է դասավորելու, ո՞վ է։ Լիլիթը, Լիլիթը շատ է սիրում։ Լավ այստեղ դասավորվածներ։ Լիլիթ, պիտի ադյալ փռես մի անկյունի վրա, սիրուն նստես ու դասավորես։ Հիշում ես անցած այն մի տարի ումն էիր կան, չէ՞, ընկերուհիներիդ։ Լիլիթի ընկերուհիները եկան իրան կանչելու, որ խաղա, մենք էլ ավելուկ ենք բերել։ Չգնաց, մեկ էլ ընկերուհիներին կանչեց, եկան բոլորով, հա։ Հա, տարա այնտեղ նստի։ Մամայի լեգենդ տեղը։ Հա, էնի, այն իմ տեղն ա տեղ։ Դա իմ տեղն է, այո, պիտի կոֆեն այ տենց, այո, էդ էլ տենց։ Մինչև սրան անցնելը, սիրելի հետևորդներս, խոհանոցում կարևոր գործ ունեմ, բայց ասա, որ գործերդ կարևոր չի։ Ուրեմն այստեղ սերմեր եմ հանել, դե տեսաք, որ վարունգի զոլերը ես պատրաստեցի։ Այս վարունգները լցնում եմ բաժակը, փոքր բաժակի մեջ, 100 հատ է։ 100 հատ ա։ Հա։ 100 հատիկ է այս վարունգը, սերմը, հա։ Հետաքրքիր էր ինձ, 100 հատ էր, ուրեմն սա ես 100 հատը, 100 հատը 500 դրամ եմ տվել, բայց մեզ մոտ Վայքում 100 հատը 1000 դրամ է։ Սա Երևանից եմ առել։ Սա էլ է էլի վարունգի սորտ։ Սա էլ դեռ, եթե առուները մի ուրիշ տեղ գցեմ, հետո կթրջեմ։ Բերում եմ բաժակ։ Ուրեմն սա եմիշ է, հետևորդուհիս է տվել Ուրցաձորից։ Այս եմիշից էլ ստե կլցնեմ սիրուն, կթրջեմ, արդեն տարբերվում են։ Սա էլ է եմիշ։ Այս եմիշը, ահա, այս մի եմիշը, սիրելի հետևորդներս, այս կարելի է այսպես դնել, որ ձեռքս պարզ ավելի երևա, հա, իրար չտամ։ Ուրեմն այս եմիշը ինձ Ղարաբաղից այն ժամանակ հոպարիս կինն էր տվել, Ղարաբաղի սերմերն են դեռ։ Էն դեղին եմիշն են, հովեսին կոլ գազարագույն որ լինում ա մեջը, լավ սորտի ա։ Մի հատ է կաբաչկա ա, ու մի հատիկ էլ վարունգի սերմ ա, հես կգցենք ստե։ Ահա, սա թրջեցի։ Այս էլ կաբաչկայի սերմեր են։ Քանի որ էսի սենց ա, կարելի ա հենց դնել սրա մեջ։ Ու ինքը կտարբերվի, էլի։ Սա կաբաչկայի սերմ ա, սիրելի հետևորդներս։ Այս կաբաչկայի սերմն էլ ուրա բաժակը։ Ահա։ Սա էլ կթրջեմ։ Այսքան, այս կտորներն էլ պատրաստել եմ, որ թրջեմ, փաթաթեմ կտորների մեջ ու ցելոֆանով դնեմ արև կող, պատուհանի կողքերը։ Ամեն մեկին որոշել եմ ծլացնեմ, նոր ցանեմ։ Մի փոքր ջուր ամեն մեկին, այնքան որ խոնավություն։ Մի ժամ կմնա, մի ժամ կմնա, սիրելի հետևորդներս, նոր հետո ես կլցնեմ այս կտորների մեջ, ցելոֆանով կփաթաթեմ։ Սիրելի հետևորդներս, տղաս էլ տանը չի, դուրս է եկել։ Հեսա կգա տենեմ։ Ինչ կուզի, ինչ պատրաստեմ, մի խոսքով այսենց գործեր էլի, սիրելի հետևորդներ ջան, գործերը շատ են։ Սա Մերի սննդի ամանն էր, որ ընդմիջմանը տանում ա, մոռացավ, գնաց, չնայած տանից փոքր-մոքր ամաններ վերցրեց, բայց դե սա մոռացավ։ Ոնց որ էս ամաններից պտտեմ։ Հիմա մինչև ավելուկը կթառամի, սա ես մաքրեմ, ասեմ, որ սիրելի հետևորդներս, ասեմ, որ սա այս շուշանն էլ չի կարելի երկար ջրի մեջ թողել։ Տեսեք, էլի նորից տերևներ եմ հանում, այնքան հա լվացել եմ, էլի սենց կկտրեմ, արանք-արանք բացում եմ։ Էս սևերը հող չեն, իրա գույնն է կարիչնևի, դա հող չի։ Նստե մաքրեմ, չնայած որ մաքուր է, գցում եմ մտե։ Ստե սինին դնեմ։ Օй, ջուրը, բա, թափ-թափ։ Ավելորդությունները ստե կլցնեմ, սիրելի հետևորդներս։ Ու հիմա ես մի քանի հատ լվանամ, ցույց տամ, թե ինչ եմ անելու, հետո ընթացքը կցուցադրեմ։ ցուցադրեմ։ Հատ-հատ այսպես բացում եմ տերևների արանքը, լվանում, այս ցողուններից նորից էլի կտրում եմ։ Դե այս պոչի հատվածը պարտադիր ու լցնում եմ այստեղ։ Ստեղ էլ դեռ պիտի էլի լավ լվանա։ Տեսնում եք, չէ՞, հեն որ ասում եմ ամենադժվարը, հեն որ բերես տունը տիրապտես, այդ է։ Երևի կզակատեմ, կփակեմ, դրա համար սենց մանրակրկիտ պիտի լավ լվանանք։ Մարինատ կանեմ։ Որ հատվածների վրա կասկածում եմ, կտրում եմ, այսպես, պոչը տեսեք հեռացրեցի, բայց այս տերևներով էլ է շատ համով, սիրում եմ տերևներով, քիչ այսենց կփիտրոտեմ, մաքուր լինի, հողի հետ գործ ունենք, հողի, որ լավ մարինատ լինի, ահա, ասեք, որ շատ ընտիր շուշաններ եմ բերել։ Ու ինչքան հատ-հատ կզվե-դզվել եմ, սիրելի հետևորդներս, հիմա այդ կզված դզվածներն է, որ հիմա այդքան էլ պետք է վերցնեմ, հատ-հատ այդպես մաքրեմ, լվանամ։ Ու սա անում եմ նոր դաշտից, նոր եմ դաշտից եկել, ավելուկից, պատկերացնում եք ինչքան եմ քայլել, հոգնել, սնկի էլ եմ ֆռացել ու սա պետք է հիմա անեմ վաղը, որովհետև այնքան գործեր ունեմ, սիրելի հետևորդներս, ճիշտ ա տանն եմ, կիրակի ա, բայց գործերս խեղդում են։ Հողամաս պետք է գնանք, հաջողություն եթե լինի, անձրև չգա։ Այսպես։ Ահա այսպես, սիրելի հետևորդներս, այս անդար շուշանը պիտի լվանամ, որպեսզի չձանձրանաք, կտեսնեք լվանալուց հետո։ Սիրելի հետևորդներս, մի քիչ էլ ձեռքի հետ սունկ եմ սարքում տղաս որ ուտի, տղայիս համար։ Այս տարի այնքան սունկ բերեցի, այնքան սունկ կերանք, որ էլ ասելու չի։ Էլի մի հատ ստեղ էլի սնկեր կան, նայեք, երեկվա սնկերն են։ Ահա, սա էլ թող ժարիկվի մի հատ լավ, մի հատ ձուկ կոտրեմ վրան, Աշոտ, կուտես։ Ձվով։ Գործերս, այն որ ասում եմ, երգում եմ, սիրելի հետևորդներս, գործերս լավ ա։ Հիմա էլ գործերս հոգնած եմ, հոգնած, հոգնելու դարդից եմ երգում։ Չգիտեմ, որ գործս հասցնեմ, որը թողեմ, երգելս գալիս ա։ Լիլիթ, արի դու էլ սունկ կեր։ Լիլուշս, արեք, արեք, կերեք, որ ես տենամ այնքան գործեր ունեմ, սունկ լվամ։ Այնան։ Ինչ։ Վարունգ ես կերե։ Վառոկ։ Տվառոկ, էն ով էր էն տվառոկը առե, Աշոտ, դու։ Մեկին իր հետ կերած։ Հա։ Էս է սունկը։ Համեղ սունկը։ Բա էս ընկերը, էստե շիլա շփոթ ա, ինչ տեսակի սունկ ասես կա էս մի ամանի մեջ, շամպինյոն, էլ յուղասունկ, էլ շեկլիկ, էս էլ էս սունկը։ Հաց բերես Լիլիթը։ Սիրելի հետևորդներ ջան, այստեղ նորից Շուշան լցրեցի, որ մնա ջրի մեջ, տեսեք, փափկի ու ես մաքրեմ հատ առ հատ, տերև առ տերև ու այսպես լցնեմ այս կողմի վրա։ Սա մաքրածներս են, տեսեք, շողշողում են, ինչ լավ շուշաններ եմ, չէ, հավաքել։ Սա մեկ մնացել է, մեկ անգամ ջրի տակ ցողեմ ու վերցնեմ։ Սա մանրակրկիտ լվացել եմ։ Սա մի կես ժամ թող մնա փափկի, նոր կմաքրեմ, սիրելի հետևորդներս, կլվանամ։ Այստեղ ես հիմա այս թրջածները, որ թրջել եմ, չեմ ուզում էլ թողնել, չեմ ուզում թողնել ջրի մեջ։ Այսպես կլցնեմ։ Թող մի քիչ խոնավանա շորը, սիրելի հետևորդներս, ահա, այսենց կանեմ, որ ծլերը իրար չվնասեն, հենց ծլեն, կտանեմ ու կցանեմ։ Ուրախությունով լինի, սիրելի հետևորդներ, ինչ ենք ասում, ուր որ ուրախությունով լինի, ուրախությունով լինի։ Ջուր մի քիչ սենց, չնայած շատ չեմ ուզում խոնավեցնել, է։ Նոր մի հատիկ մնացել ա ստե։ Դու չես եկել այս բաժանմունքը եմիշների։ Գցենք ստե։ Всё։ Սա մեկ այստեղ, լցնեմ հերթով շորերը, նոր կտեղափոխեմ։ Սա ինչն էր, սրանք եմիշներն են։ Թող ջուրն է խոնավանա։ Տեղից այս տարի հետ ա։ Թող այդպես շուտ թրջեն, թող շուտ լինի։ Յա։ Աս էլ ստե պատռենք շորը, որ հերիքի։ Սա դդմիկներն են, կաբաչկաներն են։ Այց կանեմ, այս լավ էլի ու ցելոֆանի մեջ։ Պարտադիր ցելոֆանով ես իրեն փակում եմ, որ տաքը տա, իրանք ծլեն, կտանեմ պատումոնից գոգին։ Ահա։ Եվ այս եմիշը։ Սիրելի հետևորդներ, մի պահ դադար եմ տալիս այս գործերս ու այս շուշանը նախ հանեցի, լցրեցի այստեղ, մի պահ դադար եմ տալի գործերս, մի քիչ խոհանոցը դե այսպիսի վիճակում է, պարզ է արդեն, լվանում եմ, մի այդ երկու բաժակը հետո կլվանամ։ Ու այստեղ ես ինչ եմ անում, սիրելի հետևորդներս, միս եմ աղում, որ տոլմա պատրաստեմ։ Չգիտեմ, աղամ, վաղը առավոտ շուտ կպատրաստեմ, թե հիմա կպատրաստեմ, բայց հաստատ պատրաստելու եմ։ Եվ ես սոխ եմ կտրատել, ինչպես միշտ, մեկ կարտոֆիլ, կարտոֆիլը համ համով է դարձնում, համ էլ փափուկ։ Աղալու պրոցեսը ցույց չեմ տալիս ձայնի համար։ Միսը աղացի և այստեղ աղ եմ լցրել։ Չորացրած ծիտրոն եմ լցնում։ Հիմա որոշեցի, որ հիմա չպատրաստեմ, բայց այս համեմունքները ես լցնում եմ, որ մնա սառնարանում, համը ավելի լավ տա։ Այստեղ կարմիր պղպեղ, ահա։ Կարևորը աղ եմ լցել, կարմիր պղպեղ, մարզան, ծիտրոն, լավ, ծիտրոնը ասեմ, որ չասեք էդ ինչ ա։ Ծիտրոն ու կփակեմ, կդնեմ սառնարանը։ Առավոտ շուտ կհլնեմ, տոլման կփաթաթեմ։ Մի գդալ էլ տոմատ։ Առավոտը նոր կանաչի համեմ, ծամիտ կկտրատեմ, կարևորը հիմա սա այսպես արեցի։ Տեղափոխեմ այստեղ, կափարիչով փակեմ, սրան կափարիչ չունի։ Այդ ամանի մեջ էի կտրատեմ միսը։ Ճիշտը սա է, ու գնաց սառնարան։ Սիրելի հետևորդներ, հերթը հասավ դիվան բաշուն։ Ավելուկին հերթը հասավ։ Իհարկե Շուշանը դեռ ջրի մեջ ա, փափկում ա։ Ահա, օգնողներս տանից են, զույգ-զույգ։ Լիլիթը կամավորական է գրվել, գալիս է ինձ օգնելու, ինչպես նաև ես։ Այդ չորը սիրուն փռի, որ շարեք վրան, այն կապույտի վրան։ Ադյալն է դիր, նստի։ Աշ, մի նկարի։ Աշը ի՞նչ ա նկարում։ Ահա։ Ինչ ա ելել, Լիլիթ։ Շուտ, մի հատ, Լիլիթ, մի հատ բարձ բեր դնեմ մեջքիս հետևը։ Ուրեմն, սիրելի հետևորդներս, վերցրելու ենք այս ավելուկը, ճյուղեր առանձնացնենք։ Ահա, Լիլիթ, սենց ես անում, նայ, այս ճյուղերը սենց առանձնացնելու ես։ Առաջին անգամ չէ։ Մաքրում եք, այսենց առանձնացնում։ Էդի ով ա տա։ Էդ դրանք, այդ բարակները առանձին դիր, կեփենք միջուկները։ Ինչի՞։ Սիրուն, էս ավելորդ բաները սենց պոկի։ Այսպես։ Այ օգնի։ Այսպես։ Ահա։ Ընդամենը մեզանից սա է պահանջում, որ ճյուղերը առանձնացնենք, սիրելի հետևորդներս, մորոլների թագուհին էլ, այ։ Մորոլների թագուհին, տեսեք ոնց է աշխատում, է։ Մորոլը։ Հավաքի։ Հը՞։ Դու արա գործը։ Անում եմ։ Գնաց։ Լիլիթ, ինչ ես ծիծաղում։ Մեր վրա ես ծիծաղում, որ այսքան գործ ունենք անելու։ Է, սիրելի հետևորդներս, մի լավ ասացվածք կա, որ ասում են՝ շուն սատկացնողը ինքն է քարշ տալիս։ Հիմա էլ եկել ենք։ Դու շուն ես սատկացրել։ Ես սա փոխաբերական իմաստով։ Հիմա էլ պիտի սենց հատ-հատ վերցնենք, մաքրենք։ Դասավորում ենք, սա այսպես ենք անում, որ հուսելուց հեշտ լինի։ Վայ, Մարալը ինչքան ա օգնում ինձ, սիրելի հետևորդներս, ձեռնոցները հագեն, գե մեյդան։ Մաքրում ա, դասավորում ա ու վերջում էլ ինչ ա ուզում։ Պաղպաղակ ա ուզում, բայց դե հələ դեռ չի լավացե։ Սառ պաղպաղակ։ Հազիվ դպրոց գնալու։ Կերել ես։ Արդեն ասել ա, որ դու կերել ես, տես։ Սիրանից առել եմ, կերել։ Սիրանի մոտից, չէ՞։ Մե Աշը ասել ա, որ դու կերել ես։ Տեսել ա Աշը։ Ես էլ ասեմ, Լիլիթ, հո մառոժնի չես ուտում։ Այդ սպորտի օրը վերջում առամ սառ մառոժնի։ Հա։ Բա, հալովդ չես սթրվում էլ, հիվանդ մամատ բուժում ա, դու էլ բան ես անում։ Ես կարոտել եմ մառոժնի։ Հա, դե դու ամեն օր էլ ուտում ես։ Ես երեկ սառ, երեկ կերել եմ մառոժնի խալովի։ Այսքանը մնաց, բայց շատ կա էլի։ Մենք կհասցնենք։ Գոնե այսօր կհասցնեմ, ես մի քիչ հուսեմ, մի երկու գյալ։ Գյալը։ Գյալը հուսքն ա։ Լիլիթը հուսել չգիտի, ասում ա, Գիտեմ հուսել։ Ասում ա, սկիզբը գցի, տուր ինձ, մամա։ Մաման է պիտի անի։ Շնորհակալություն իմ խելքին, որ ես ձեռնոցով եմ անում։ Հա, դու լավ խելք ունես, է, Լիլիթ։ Քո խելքից ով ունի։ Նայում նախանձե։ Մենակ գիտես ինչ լավ չի, որ մազերդ փռել ես։ Քեզ խանգարելու ա։ Այ այսքանը մնաց, այն կողմի վրա այդքան սիրուն դարսել ենք, դասավորել ենք։ 20 րոպեում հավաք արեց։ Հա, բա։ Դե մենք արագ ենք։ Սիրելի հետևորդներս, հիմա ես հուսում եմ ավելուկը։ Առաջ հուսում էի 2 մետր ու կտրում էի, կապում էի, բայց հիմա հուսում եմ, հետո մետրերի եմ բաժանում 2 մետր, որ ժամանակս չկորի։ Տենց նորից պետք է սկսեմ, նորից կտրեմ, կապեմ, մի անգամից երկար անում եմ մի 5 մետր, խռովար, ուր ես գնում, արի օգնի։ Մի 5-6 մետր, հետո կտրում եմ։ Ու հիմա իսկական լավ ժամանակն ա հուսելու, թառամել ա, և ասեմ, որ ընտիր էլ ավելուկ ա, դալար, հավեսին։ Տեսեք, չէ, ինչ մաքրման աշխատանքներ են կատարում, մաքրում ենք, պետք է տեղը տեղին լինի, որ մեր վայքի բարբառով ասած, մադա անես, ուտես։ Որ չոփ չլինի, մի խոսքով, չգիտեմ, պետք է ամեն ինչն էլ մաքուր լինի։ Այդ չորացման պրոցեսն էլ վաղը ցույց կտամ, ոնց եմ անելու, որտեղ եմ անելու։ Տեսնեմ, մի ահագին գոնե հուսեմ, որ վաղը հազար ու մի գործեր ունեմ, այդ գործերս որ շարունակեմ։ Այդպես ու լավ էլ հուսվում ա։ Լիլիթը իմ օգնականը ոնց որ հրաժարական գրեց, այս շորն էլ դնում եմ այստեղ, մաքուր շոր ա, այս ավելուկը, մանավանդ այս ցողունները, զոխերը, լորձոտ հատկություն ունի, ձեռքս մաքրում եմ, որ չսղա, հավեսին հուսի, հավեսին հուսեմ, չքանդվի, պետք է ձիգ անել։ Ուրեմն նայեք, սիրելի հետևորդներս, հուսելը ոնց եմ անում, վերցնում եմ, դնում եմ այստեղ, ամեն մի այսենց պտտելուց մի ճյուղ, նայած, տես, օրինակ, այս սա հաստ ա, այս անգամ այդ դրա արանքը չեմ դնում։ Երկու ճյուղ եմ վերցում, ստեղ է պահի։ Երկու ճյուղ եմ վերցում, նայած, այնպես պետք է անենք, որ այս հուսքի հավասարությունը պահպանվի։ Տեսեք, ինչ հավասար ա, լայն, նեղ չկա։ Դա այս ճյուղերի վերցնելուց է, որ պետք է իմանաս, երբ ճյուղ դնես, հաստ դնես, բարակ դնես, ձեռքի հետ ուղղումներ ես կատարում։ Այդպես, սիրելի հետևորդներս, ու ես էլ սենց հարմարեցնեմ ինձ, որ արագ լինի։ Որ լորձոտ ա, չեմ կարող։ Վերջ։ Աշ։ Սենց էլի, սիրելի հետևորդներս, տեսնեմ, այնքան պիտի հուսեմ, մինչև որ հոգնեմ։ Հոգնեմ, դեռ Վաղն էլ շատ գործեր ունեմ անելու։ Լիքը անելիքներ, գոնե մի քիչը հուսեմ արանքից հանեմ։ Գիշերվա արած գործը գտած ա։ Կամ էլ ասում ենք, որ գործը վաղվան չենք թողի, չէ՞։ Այդպես։ Տենց էլ կա։ Միշտ էլ այդպես ա եղել, սիրելի հետևորդներս, ավելուկը բերել եմ, ինձ ոչ մեկ չի եկել օգնել, երեխաներս են օգնել, նստել են, դարսել են, մաքրել են, մաքրել են, դասավորել են։ Հա, Լիլիթն է գնաց քնելու, բարի գիշեր ասեց ու գնաց քնելու։ Դե երեխա է, ես չեմ մեղադրում, չեմ էլ ստիպում։ Ինչքան կարում են, այնքան էլ օգնում են։ Փոխանակ գաք, տնեք, հուսեք, հուսել սովորեք բոլորին։ Մաքուր, սիրուն ավելուկներ։ Սիրելի հետևորդներս, տեսեք ինչքան երկար հուսել եմ։ Ահա, ահա, հիմա սա պիտի կտրեմ, 2 մետր անեմ։ Այսքան հուսեցի։ Գահավեսի երկար։ Այսպես։ Տենաս քանի հատ կլինի, քանի 2 մետր կլինի։ Սա մի հուս։ Լավ ա, չէ՞, կտրվել։ Ոյ, պիտի բանով կապենք։ Մեկ, երկու։ Всё։ Այս ռեզինն է ստե։ Այսքան։ Տենց դասավորել ենք։ Զատվեց այստեղ և ավելուկները գեղեցիկ մաքրել ենք ու սիրուն շարել եմ։ Առավոտ շուտ կարթնանամ ու կհուսեմ։ Ահա, այսպես, այսքանը մնացածն էլ հուսեցի։ Ու այստեղ էլի, ու այստեղ էլի, սիրելի հետևորդներս, ամբողջ շուշանները ես լավ լվացել եմ։ Վաղը կխաշեմ, մարինադ կպատրաստեմ, սա էլ ավելուկի միջուկներն են։ Այնքան համով ա կանաչ ժամանակ, երբ որ տապակում ես ձվով, կմաքրեմ, դա էլ կսարքեմ։ Այստեղ, դե, այստեղ լվացի արդեն մսաղացը և ինչպես միշտ դրել եմ արդեն ժավելի մեջ պարտադիր և այստեղ էլ ուզում ենք թեյ խմել, թեյ ենք ուզում խմել տղայիս հետ, բացեցի ու անակնկալի եկա, ես մտածում էի, որ ինքը հատիկավոր է, պակետներով չի ու շատ ուրախացա։ Մեղր, կարագ, հաց ու թեյ։ Ահա, սիրելի հետևորդ, ու շոտ են պակետները։ Սիրելի հետևորդներս, թեյն էլ խմեմ, գնամ քնեմ։ Նոր օր է բացվելու։ Վաղը էլի շատ ու շատ գործեր։ Դե ինձ սիրելի հետևորդներս, ձեզ բոլորիդ ասում եմ բարի գիշեր, առողջ եղեք ամենակարևորը, դուք էլ ինչ այսօր ինչ գործ կատարել եք, ինչ արել եք, ուրախությունով թող լինի, առողջ վայելեք։ Այդքանը։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Ահա, մենք էլ վայելենք մեր թեյը։